Նախորդին հայտնի դարձավ, որ արտախորհրդարանական ուժերից մեկը ներքին շրջաբերական է տարածել երկրում պետության դեմ պարտիզանական մարտեր տանելու վերաբերյալ, այդ ուժը հայտնի է, ես չգիտեմ քանիսը գիտեն այս դահլիճում գտնվող երիտասարդ պատգամավորները, նորանկախ Հայաստանի պատմության առաջին փուլում իրահաբեկչական անցյալով հայտնի այս ուժը, հիմա էլ որոշել է պարտիզանական մարտեր մղել պետության, իշխանության առանձին կառույցների դեմ. Ես կարծում եմ, որ ազգային ժողովը պիտի անմասն չմնա այսպիսի երևույթներից և մենք պիտի մեր գնահատականը տանք, որովհետև վերջնահաշվում կարծես թե թիրախը ազգային ժողովի արտահերտ ընտրություններն և բոլոր խմբակցությունները պիտի իրենց վերաբերմունքը հայտնեն։ Մենք շատ լավ գիտենք, այդ ժողովը վարող Հրանտ Մարգարյանը ինչով էր զբաղված 90-ականների սկզբին, երբ թմրանյութ էր տեղափոխում և այդ մասին ուրեմն այդ գործողությունները ղեկավարում էր Դավիթ Շահնազարյանը, որը հիմա միացել է այդ նույն խմբակին, և պիտի չմոռանանք, թե դրո կառույցը ինչի մասին էր, և թե 31-ի գործը ինչի մասին էր, և հոկտեմբեր 27-ի ոճրագործները ինչ կապ ունեին այդ ուժի հետ, և կարծում եմ, որ բոլորս պիտի մեր զորակցությունը հայտնենք Նիկոլ Աղբալյան ուսանողական այդ միության, այն խիզախ երիտասարդներին, ովքեր հաստատեցին, որ տեղի է ունեցել այդպիսի հավաք և այդպիսի հանձնարարություն, պետության դեմ պարտիզանական մարտեր մղելու, և պիտի հորդորեմ, որ այս կուսակցությունը, որը հիմա Սփյուռքում ու հիմա էլ Հայաստանում մեդիայի ռեսուրսները օգտագործում է աննկարագրելի թույնը թափելու համար Հայաստանի պետության և այս նոր փոփոխությունների դեմ, և թող խելքները, գլուխները հավաքեն, և ազգային անվտանգության ծառայությունը թող ուղակի իր ուշադրության տակ առնի այս երևույթը, և մենք չենք կարող այսպես կրավորական կերպով հանդուրժել այսպիսի երևույթները։ Շնորհակալություն։